Մենք շուշուտ կտեսնենք Վալոձա եղբորը մեր մոտ, ես մտածում եմ իր հաջորդ գալուց կարելի է նոր գեղամի հետ արդեն խոսում ենք փառաբանության երեկո պլանավորել ու համ կկիսվի, համ կերկրպագեն, կհավաքենք մեր ընկեր եկեղեցիներին ու մի հատ հավես բան կանենք։ Մյուզը запланировали. Ասում ես հասկացա, որ ես քաշվել եմ։ Ну, в хорошем смысле, да, в хорошем смысле. Аллилуйя. Կթարգմանես։ Դու օրհնված ես։ Կպավ քո սրտին։ Գիտեք, այնքան խորն էր, ես հազիվ էի զսպում ինձ, որ չլացեմ, մի պահ դաժե չստացվեց։ Ինչ գիտեն մարդիկ, որ բանտում էլ երկրպագում են Աստծուն։ Ինչ գիտեին Պողոսն ու Շիղան, որ բանտում երկրպագում էին Աստծուն։ Ինչ գիտեր Պողոսը, որ Փիլիպեցիների թուղթը գրելուց ինքը գաղութից բանտից է գրել, որ բանտից գրել է ուրախ եղեք, դարձյալ ասում եմ ձեզ ուրախ եղեք։ Ու ինչ չգիտենք մենք։ Ինչն է փոխվել։ Որտեղ է սատանան մեզ խաբել, սիրելիներ։ Հեռախոսի մեջ, YouTube-ներում ու Facebook-ներում կորցնելով Աստծո ներկայությունը, ընկնելով ուրիշ բաների հետևից։ Ինչն է պատճառը, որ դու Աստծո տան մեջ, Աստծո ներկայության լիություն կա, ու դու հեռախոսիդ մեջ կամ կողքինիդ հետ ես խոսում։ Ով է դրա պատճառը։ Թշնամին, որ դու չվերցնես, չվայելես այն, ինչ որ կփոխի քո կյանքը, ու որ դու լինելով Աստծո տան մեջ, չտաս Աստծուն համապատասխան փառք։ Ու այս հնարավորությունը շատ լավ հնարավորություն է, որ մենք իրար հետ եկեղեցի, մենք բոլորով հենց հիմա ապաշխարենք։ Ու Տիրոջ ասենք, Տեր, մենք որոշում ենք մեր կյանքի ցանկացած իրավիճակի մեջ քո երկրպագուները լինել։ Ես ուզում եմ աղոթեմ, կա մեկը, որ իմ հետ կաղոթի։ Եկեք աղոթենք իրար հետ։ Տեր Հիսուս, մեր Հիսուս, մեր Տեր, որ մահացել ես մեր համար, որ խաչի վրա քո կյանքը չես խնայել մեր համար, Տեր։ Մենք խնդրում ենք ների մեզ։ Ների մեզ, որ պատշաճ ժամանակ չենք հատկացնում քեզ, Տեր։ Ների մեզ, որ չենք ապրում երկրպագության կյանքով, Տեր։ Ների մեզ, որ քո ներկայությունը չենք պատվում ու չենք գնահատում, Տեր։ Մենք խնդրում ենք, Տեր, որ մաքրես մեզ քո արյունով, Տեր Հիսուս։ Մենք խնդրում ենք, որ դարձնես մեզ քո երկրպագուները, Տեր, ու որոշում ենք ապրել քեզ երկրպագության կյանքով, Տեր։ Որոշում ենք ցանկացած իրավիճակում լինել քո երկրպագուները, Տեր։ Հալելույա։ Տեր, աղոթում եմ քո տան համար ու խնդրում եմ, որ Աստծո հոգին խոսքը, որ դրել ես իմ սրտում, խորը հավիտենական ու արմատական դնես ամեն մեկի սրտի մեջ, Տեր, ու լցնես ամեն մեկին քո տան մեջ։ Հալելույա։ Ամեն։ Վալոձա եղբայր, շատ շնորհակալություն, շատ խորն էր քո խոսքը, շատ սրտին կպնող էր, սրտից սիրտ էր, հա, ինքը տենց պատրաստված, գրած քալոց չէր, բայց սրտից սիրտ էր, ու այդ հավեսա, ամեն, այդ լավա, ու մենք շուշուտ կսպասենք, մենք գնահատում ենք քո այդ ընկերությունը, ու շատ լավ է, որ
Ոչ միայն սենց անկերություն, այլ նաև տենց անկերությունը։ Դուք իրար ավելի լավ եք հասկանում։ Դուք երկուսդ երկնքի ես էլ նենց երկրից չեմ, բայց սա խառնեց տակն ու վրա արեց։ Մի հատ խոսք կա սրտիս մեջ սիրելիներ, ուզում եմ մաքսիմում ճիշտ կարողանամ քեզ փոխանցեմ այդ խոսքը ու հավատում եմ, որ այս խոսքը քո կյանքը փոխելու է։ Բայց մինչև այս խոսքին անցնելը, վերնագիրը կասեմ մտածեք, բայց մինչև այս խոսքին անցնելը, ուզում եմ 2 ամիս հետ գնանք սենց ամեն մեր հյուրի, որ եկավ, ինչ որ բան խոսած, հա, սենց հերթով մի հատ ամփոփենք, ուր տարավ մեզ Տերը։ 2 ամսում մենք ունեցանք մոտավորապես 6-8 հյուր, ու ուզում եմ կարճ, քանի որ չեմ ունեցել հնարավորություն երկար կանգնել ու ծառայել, ուզում եմ իրար հետ գնանք մի հատ գանք։ Ուզում եմ քեզ ցույց տամ այն ճանապարհը, որով Տերը տանում է եկեղեցին, չէ՞ որ մարդիկ որ գալիս են, իրանք ինքնանպատակ չեն, նես չեն, սենց չգիտեմ որտեղից բռնեցինք, թանկ բերեցինք, ոչ, բոլորին Տերն է բերում, ու այսօր էլ Տերն էր արել, ամեն, ինքը պլանավորել էր ամիսներ առաջ, Վալուձային բերի, Ծաղկաձոր, ու այսօր է ինքը լինի մեր հետ, ամեն, Տերն է անում, դու մտածում ես, դե մենք որոշեցինք տենց արեցին, ինքն է անում, կամենալն էլ անելն էլ իրանից է, ինքը որոշում է, ինքը դնում է մեր սրտի մեջ, ինքն էլ ամեն բան անում է, մենք ընդհանրապես ասում ենք ամեն Տեր։ Հիմա ուզում եմ մի քանի բան կարդանք, նայենք, հիշենք, վերհիշենք, ուր մեզ, որտեղից մեզ Տերը տարավ որտեղ ու շարունակենք գնալ։ Ինչ եմ ուզում վերհիշենք, որտեղ այն խոսքը, որ խոսելու եմ, այս բոլոր ուղերձների ամփոփումն է ու ոնց որ մի աստիճան առաջ գնալն է։ Առաջինը Ավել Պապովը, հա, մեր մոտ ծառայեց, ինքը խոսեց արժեքներից։ Աստծունը արժևորելուց ինքը խոսեց, հա, որ երբ որ մենք արժևորում ենք այն ինչ որ Աստված է արժևորում, Աստված էլ արժևորում այն, ինչ որ մեր համար է թանկ։ Ինքը խոսեց պատիվ տալուց, պատվելուց, ծնողին պատվելուց, հովվին պատվելուց, իրար պատվելուց, ծառայողներին պատվելուց, ու հետո նաև խոսեց պարգևների ոչ անկախ գործելուց, այլ իրար հետ համագործակցելուց, որ եկեղեցին տեղ է, որտեղ որ ոչ թե պարգևները անկախ իրարից գործում են։ Ես ես պարգևն եմ, ես ես եմ անում, ես չէ, այլ եկեղեցին տեղ է, որտեղ որ պարգևները ոչ թե գործում են, այլ համագործակցում են։ Սրանք երկու տարբեր բառ է։ Դու կարաս ասես, ես պարգև եմ, ես գործում եմ, բայց դու պետք է ասես, ես պարգև եմ, ով համագործակցում է։ Ամեն։ Երկրորդը Վահան եղբայրն էր, Վահանի ազգանունը չեմ հիշում։ Ով մեր ընկերնա ազգանունները չենք հիշում։ Վահան եղբայրն էր, ով է հիշում։ Հիշում եք Վահանի ազգանունը։ Պողոսյան, չենք հիշում։ Մեկը հետո մոռանալու ենք։ Ինչից կարոզեց Վահանը, ինչն է եկեղեցուն դարձնում եկեղեցի, այսինքն ինչն է կազմակերպությանը սարքում եկեղեցի, հա, ինչն է եկեղեցուն եկեղեցի դարձնում, ինքը մի քանի բան խոսեց, սեր, վարդապետություն, զորություն, սեր, իրար սիրել, Աստծուն սիրել ու Աստծու սերը բերել, երկրորդը վարդապետություն, ինչն է մի եկեղեցին մյուս եկեղեցուց տարբերում, վարդապետությունը ու երրորդ Աստծու զորությունը։ Եթե չկա եկեղեցում դրսևորված Աստծու զորությունը, ինքը ավելի շատ կազմակերպություն է, թող ինձ ներեն եղբայրները, հետո Սելվիոն էր։ Հիշում եք Սելվիոն ինչից խոսած, ինչի է Աստված լռում։ Հիշեք Ավելը, Վահանը, Սելվիոն, ինչի է Աստված լռում, որպեսզի քեզ սարքի երկրպագու։ Հիշում եք, ինչի Աստված լռում, որպեսզի դու ավելի ուզենաս իրան, ավելի կպնես իրան։ Հետո Անդրեյ Հենկնը ինչից էր խոսում, ով է հիշում, որբություն, անհայրություն։ Ինչն է խնդիրը այսօր եկեղեցու, որբությունը։
Ինչն է այսօրվա եկեղեցու խնդիրը, անհայրությունը։ Ու այն վերքերը, որոնք որ բերում են որբություն այն հայրություն, ինչ պիտի անենք, հայրություն, ինչ պիտի անենք, սիրենք, ամեն, ինչ պիտի անենք, ավակություն, լիդերство, ոչ, հայրություն, հայրություն, ծառայենք, սիրենք, բա ինքը սենց անում, սիրի հայրություն արա, գրկի, ծածկի, սայա, այսօրվա, եկեղեցու, լուծումը սիրելիներս։ Ես ավելի լավ եմ քարոզում, պիտի ամփոփեմ քարոզում եմ։ Հետո Դմիտրին ու Յանը եղբայրասիրություն իրար սիրել։ Ամեն, հիշում եք, ես Դմիտրինը չեմ եղել, բայց լսել եմ։ Միլենը ինչ էր խոսում, սիրում ես ինձ Պետրոս, վերականգնում սիրո հողի վրա։ Ու եթե դու հայտնվել ես ինչ-որ մի տեղ, որ մտածում ես, ես սխալ տեղ եմ, պիտի հետ գաս ես հարցին, արդյոք դու սիրում ես Հիսուսին, այո, դե վերականգնի քո կյանքը։ Հետո ինչ խոսեց վերջին ով մեր մոտ ծառայեց Մարիոնը, ինչ խոսեց Հովսեփի մասին, կոչման մեջ մտնելու երազանքների իրականացման պրոցեսի մասին, հիշում եք, այդ պրոցեսի մասին էր ինքը խոսում, ու նաև խոսում էր արյունահոսող մարգարեների մասին։ Ու ես այսօր ուզում եմ այն մի մարգարե ավելից մինչև վերջի մարգարե Մարիոնի այս ընթացքի ուղերձները ամփոփելով խոսեմ մի բանի մասին։ Դու օրհնություն ես ուզում։ Հիմա որ ասեմ դուք օրհնություն եք ուզում, բոլորը կասեն ամեն, մենք օրհնություն ենք ուզում։ Խարիզմատները միշտ օրհնություն են ուզում։ Դու օրհնություն ես ուզում, թե դու ուզում ես դառնալ օրհնություն մարդկանց համար։ Մենք որտեղ ենք սիրելիներս։ Մենք ով ենք, մենք ինչ ենք ուզում։ Մենք ուզում ենք օրհնություն, արքայությունը մի տեղ է, որտեղից ես պիտի պոկեմ, թե արքայությունը մի տեղ է, որտեղ ես եմ, որտեղ ես մեկն եմ, ով տալիս է, որտեղ ես մեկն եմ, ում կողքը մարդիկ չեն ուզում մեռնեն, ուզում են ապրեն։ Այսօրվա իմ ուղերձի վերնագիրը, եթե ոչինչ չհիշես, այս վերնագիրը հետդ տար։ Դու ոչ թե մեկն ես, ով օրհնություն է փնտրում, այլ դու մեկն ես, ով օրհնություն է ինչ որ մեկի համար։ Աստված քեզ նախատեսել է որպես օրհնություն ես աշխարհի համար, ու Աստված քեզ նախատեսել է որպես օրհնություն քո կողքինի համար։ Աստված քեզ այդպես է տեսնում։ Ու ես ուզում եմ, որ դու քեզ կարողանաս այդպես տեսնել։ Հալելույա։ Բայց մենք օրհնություն ենք ուզում։ Երբ որ դառնաս օրհնություն, օրհնությունները հոսելու են քո կյանքի վրա։ Ես ուզում եմ քո տեսողությունը, քո ֆոկուսը քեզանից վերցնես ու դնես արքայության վրա։ Ես ուզում եմ այսօր ավելի լայն մտածես։ Ես ուզում եմ այսօր քո միտքը, քո մասին լինի համապատասխան, թե Աստված ինչ է մտածում քո համար։ Գիտեք, մենք այնպիսին ենք, ինչպես որ մտածում ենք մենք մեր համար։ Մենք վարվում ենք այդպես, մենք ապրում ենք այդպես, որտեղ մենք այդպես ենք մտածում։ Մենք փոքր ենք մտածում։ Ես մտածում եմ ինձ կարիքավորի դերում, որպեսզի վերցնեմ։ Երբ որ դու փոխես քո մտածելակերպը տեսնելով Աստված ինչպես է մտածում, Աստված քեզ դարձրել է օրհնություն։ Հիսուսը ասում է միշտ աղքատներին ձեր հետ կունենաք։ Սա նշանակում է դու կլինես մեկը, ով կլինի օրհնություն քո կողքինի համար։ Բայց ես այսօր ուզում եմ, որպեսզի մեր մտածելակերպը մենք եկեղեցականից սարքենք դեպի դուրս։ Այսօր երկու բան եմ խոսելու, դու օրհնություն ես, ոչ թե օրհնություն փնտրող, բայց ես այսօր ուզում եմ, որ այս բոլոր ուղերձները, այն ինչ որ դու լսում ես, ոչ թե եկեղեցու մասին լինի, եկեղեցու ներսում գործելու, այլ եկեղեցուց դուրս գործելու նաև։
Եկեղեցին միտեղ չի, որտեղ մարդիկ հավաքվում են իրար հետ միայն որ բան անելու։ Եկեղեցին միտեղ է, որտեղ մարդիկ հավաքվում են իրար հետ, որպեսզի աշխարհին հասնեն հետո։ Հասկանում եք։ Մեր մտածելակերպը ես հավատում եմ, որ մենք եկեղեցականից պիտի դարձնենք արքայության։ Օ ինչ լավ է, մենք հավաքվում ենք 100 հոգով ու միշտ իրար հետ ենք ու ոչինչ չենք անում, որ մենք դառնանք 101։ Բայց առաքյալները այդպես չեն մտածում։ Գործք առաքելոց առաջինից 10-րդ գլուխները հերթով գնացեք։ Առաջին օր սպասեք Սուրբ Հոգին կգա զորություն կունենաք։ Առաջի գլուխ, երկրորդ գլուխ, Պենտեկոստե, քանի հոգի ապաշխարեց։ Հա, թվերով է հիշում, մաթեմատիկներ, 5000։ Երրորդ օր, կաղը, երրորդ գլուխ, կաղը բժշկվեց, էլի լիքը մարդ ապաշխարեց։ Չորրորդ, հինգորդ, նայեք ինչ է կատարվում, հետո եկեղեցին աճեց, հետո արդեն իրար հետ վեճ եղավ, բա ինձ ուշադրություն չեն դարձնում։ Հելենախոս ասեցին, մեզ ուշադրություն չեն դարձնում։ Առաքյալներն ասեցին, դե նորմալ է, չենք հասցնում սաղանենք, եկեք մարդիկ դերեք ովքեր ձեզ ուշադրություն կդարձնեն։ Երբ որ եկեղեցին աճում է, միշտ այդ հարցը լինում է, բա մեզ ուշադրություն չեն դարձնում։ Հա նորմալ է, եկեղեցին աճում է, բա ինչ անենք, խմբակ գնա, որտեղ քո տնային խմբակի ավակը քեզ ուշադրություն կդարձնի։ Ամեն։ Ամեն, ու տնային խմբակի ավակները ստե պիտի ասեն ամեն։ Հələ։ Ամեն։ Հալելույա։ Ու հետո դու գնա գլուխ ընդཐུպ մինչև Կորնելոսի ապաշխարություն։ Եկեղեցին գործք առաքելոց առաջի գլխից մինչև 10-րդ գլուխ իրա ուշադրությունը դարձնում էր աշխարհի վրա, մարդ փրկելու վրա, սովածին կերակրելու վրա, ավետարանը քարոզելու վրա։ Միևնույն ժամանակ հավաքվում են իրար հետ, աղոթում են, հաց են կտրում, հա, ամեն, խոսք են լսում, բայց աճում էր եկեղեցին։ Ու ես այսօր ուզում եմ, որ դու տեսնես քեզ օրհնություն աշխարհի համար։ Աստծո խոսքը ասում է, որ աշխարհը, այս արարչագործությունը ինքը փափագում է, որ դու հայտնվես։ Ու ցավոք սրտի ես ու դու որպես հավատացյալ մեր պարգևները գրկած ուզում ենք եկեղեցում ինչ որտեղ բրթենք մեր պարգևը, բայց տեղ չկա։ Լսի, 1.5 միլիոն մարդ կա Երևանում, այնտեղ բրթել պետք չի։ Ես մարգարե եմ, գնա մարգարեացի երազները մեկնի։ Ես ուսուցիչ եմ, գնա սովորացրա Աստծո խոսքը։ Ժորդ ինչ-որ բան տեղերով պտտվել է, մենք ավելի կենտրոնացել ենք ներսի վրա, քան դրսի վրա։ Մեր ուշք ու միտքը ներսում ինչ-որ բան անելն է, ու դա լավ է։ Բայց ժամանակն է, որ մենք ավետարանը քարոզենք։ Ժամանակն է, որ ես ու դու օրհնություն ունենք ոչ միայն այսպես, Տերը օրհնի քեզ։ Դու օրհնություն ես, այո, ես մեկի կողքով ասում եմ, Տերը օրհնի քեզ։ Այլ ժամանակն է, որ դու իրականում օրհնություն լինես ինչ որ մեկի համար, ոչ միայն բառերով։ Փիլիպպեցիների 1:21 Որովհետև ինձ համար Պողոս առաքյալ ասում է, կյանքը Քրիստոս է, իսկ մեռնելը շահ։ Եկեք ընդհանուր կարդամ մինչև վերջ սիրելիներս, հետո իրար հետ մտորենք, այսօր երկար չեմ խոսելու, ինձ 15 րոպե ժամանակ տվեք, ամփոփեմ ու հետո ուզում եմ իրար հետ լավ աղոթքի ժամանակ ունենանք ու երկրպագության։ Ինձ չեն թողի երկար խոսամ, սենց իրանց նայում է, սենց երկրպագենք, ծսմս լավ երկրպագենք գալել, սենց իրանցից գալիս է, երկրպագենք, ամեն, որտև ինձ համար կյանքը Քրիստոսն է, իսկ մեռնելը շահ, նայեք ինչ ասում Պողոսը, բայց եթե մարմնավոր կյանքը իմ գործը պտղաբեր է դարձնում, ապա չգիտեմ թե որ ընտրեմ։ Երկուսն էլ ինձ ձգում են,
հեռանալ այս կյանքից եւ Քրիստոսի հետ լինելը, որ շատ ավելի լավ է, բայց Փիլիպպեցիների 1:21, բայց մարմնի մեջ իմ մնալը ձեզ ավելի հարկավոր է։ Նայեք, ասում է ես ուզում եմ գնամ, իմ համար էն է լավ, բայց իմ մարմնի մեջ մնալը ձեզ է հարկավոր։ Իմ ուզածը գնալն է, բայց ձեզ պետք է որ ես մնամ։ Նայեք Պողոսը ոնց է մտածում իր մասին, թե ինքը ինչքան օրհնություն է իր կողքի մարդկանց համար։ Ու ասում է մի չգիտեմ որ անեմ։ Որովհետև իմ համար կյանքը Քրիստոս է, իսկ մեռնելը շահ։ Բայց ես իմ շահը չեմ ընտրում, որ գնամ իր մոտ։ Ես ուզում եմ ձեզ լավ լինի, որ ես մնամ։ Սա Պողոս առաքյալի ուտվերձենյանա, հաստատումնա։ Ու ես ուզում եմ, որ դու քեզ տեսնես, որ դու ես ինչ-որ մեկի համար էսպիսին։ Պողոսը իմ ու քո պես մարդ էր։ Իր Սուրբ Հոգին ավելի շատ չէր, քան քոնը։ Ինքը նույն Սուրբ Հոգին ուներ, նույն Հիսուսն ուներ։ Այդպես է թե չէ։ Ու նույն օծությունը, ուղղակի ինքը իր օծությունը զարգացնել գիտեր։ Ու ես ուզում եմ, սիրելի քույր եղբայր, որ դու այսօր տեսնես, որ կա ինչ-որ մեկը քո աշխատանքի վայրում, կա ինչ-որ մեկը քո բարեկամների մեջ, կա ինչ-որ մեկը քո ընկերների ու հարազատների մեջ, որ դու իր համար այսպիսին ես, ինչպիսին Պողոսը Փիլիպպեցիների եկեղեցու համար էր։ Կա մեկը, որ քեզ է նայում, իսկ միգուցե կան հարյուրավորները կամ տասնյակները։ Կա մեկը, որ նայում է քեզ ու քո կարիքը ունի։ Կա մեկը, որ ուզում է, որ դու ինչ-որ վերցնում ես, լցվում ես, տանես ու իրան փոխանցես։ Կա մեկը, որ քեզ նայում է որպես օրհնություն, չի կարա լինի տենց բան, որ ինչ-որ մեկը ստեղ նստած ունի, ասի չկա իմ կյանքում այդպիսի մեկը։ Միշտ կա մեկը, ով ավելի քիչ գիտի Հիսուսի մասին, քան դու։ Միշտ կա մեկը, որ քեզ անայում, այո դու ինչ-որ մեկին հետևում ես, բայց կա մեկը, որ քո հետևից է գալիս, ու ինքը կարիք ունի, որ դու իրան խոսաս Հիսուսի մասին։ Ուշադրություն դարձրեք այդ մարդկանց վրա, մի կենտրոնացրեք նրա վրա, թե ինչա ձեզ հաճելի, ինչն է ձեր համար լավ։ Եղեք օրհնություն ձեր կողքի մարդկանց համար, եղեք օրհնություն եկեղեցու համար, եղեք օրհնություն ձեր աշխատանքի տեղում, որովհետև դու ընտեղ արքայությունն ես կառուցում։ Դե գիտես հոյ ջան, ես մենակ փող եմ աշխատում։ Աստված քեզ դրել է լույս քո աշխատանքի վայրում, որ դու ընտեղ արքայությունը կառուցես, ձեռի հետ էլ փող ես աշխատում։ Դու ընտեղ լույս ես, դու ընտեղ աղ ես, ընտեղ մարդիկ կան, որ քո կարիք ունեն, ու դու օրհնություն ես այդ մարդկանց համար։ Ու միգուցե դու ասում ես, բա ես եկել եմ մի հատ օրհնություն պոկեմ գնամ։ Իսկ Աստված քեզ նայում է որպես օրհնություն։ Ոչ ոք երբ որ ինքը իրան համեմատում է հին ուխտի հերոսների հետ, ոչ ոք չի ասում, ես Ղովտի պես եմ։ Ղովտը մեր հավատքի առաջնորդ։ Ոչ, Աբրահամն է մեր հավատքի առաջնորդը։ Հիշում եք Աբրահամի ու Ղովտի պատմությունը։ Ասում է, այ բալամ, վիճել էին հովներ, ասում է, այն կողմ ես ուզում, այն կողմ գնա։ Ուզում ես այն կողմ, այն կողմ գնա։ Որ կողմ գնաս, ես մյուս կողմ կգնամ, ինչի, որտև Աբրահամը գիտեր, որ ինքը օրհնություն է։ Ու Աբրահամը դարձավ օրհնություն բոլոր ազգերի համար։ Ու Աստված ասեց, քեզ օրհնողներին կօրհնեմ։ Կա մի պոզիցիա, որտեղ դու օրհնություն ես փնտրում, կա մի պոզիցիա, որտեղ դու օրհնում ես, ու կա մի պոզիցիա, որտեղ դու օրհնություն ես։ Սրանք լրիվ տարբեր բաներ են։ Ստեղ, երբ որ ես փոքր եմ, երբ որ ես հոգևոր մանուկ եմ, ես օրհնություն եմ փնտրում, ես կանֆետ եմ փնտրում, ով ինձ կանֆետ կտա։ Եվ որ ես մի քիչ մեծանում եմ, հոգևոր կանֆետից արդեն հասկանում եմ, որ տորթել կա հոգևոր աշխարհում։ Մենակ այդ շուշա կանֆետով չի, կամ այն մեղու կանֆետով։
Ես արդեն տորթ եմ ուզում, ես էլի նույն օրհնություն ուզողն եմ, բայց արդեն մեծ եմ ուզում։ Բայց գալիս է ժամանակ, երբ որ ես հասունանում եմ, ես սկսում եմ կոնֆետներ բաժանել։ Հոգևոր աշխարհում, հասկանում եք, չէ՞, հարցը այդ մեղու ժելե կոնֆետները չեն։ Հարցը հոգևոր կոնֆետներն են։ Ու հանկարծ տեսնում ես ինչ որ մեկը աստոտան մեջ օրհնություն ուզողից վերածվեց օրհնողի։ Հանկարծ տեսնում ես որ նավ միշտ գալիս էր որ իր համար աղոթեն, արդեն կամած ձեռքը դնում են մյուսի համար էլ աղոթ։ Ու հալելույա, ես կարամ աղոթեմ։ Արդեն տեսնում ես նավ ասում են ինձ օգնեք, արդեն տեսնում ես եկեղեցու կարիքներին մասնակից ալինու։ Արդեն տեսնում ես հավաքվել են մի քանի երիտասարդներով, որպիսի օգնեն են մեկին, ով իրանց օգնության կարիք ունի, իսկ առաջին չեն անում, բան բասում են այդ մեկից, բան ա փոխվել, դու աճում ես, Աստծո տան մեջ միշտ աճ կա, երբ որ դու կանգնում ես, երբ որ քո աճը կանգնում ա, ուրեմն ինչ որ բան են չի։ Բայց կա մի մակարդակ, երբ որ ես ու դու արքայության մեջ ճանաչվում ենք որպես օրհնություն։ Կա մի մակարդակ, երբ որ մարդիկ ինձ ու քեզ տեսնում են այնպես, ոնց որ Պողոսն էր իրան տեսնում։ Կա մի մակարդակ, երբ որ դու ասում ես, որ ինձ պետք է ստեղ լինել, նույնիսկ եթե իմ հետ ճիշտ չեմ վարվում, ես ստեղ եմ, այս աշխատանքի վայրում, այս բարեկամների մեջ, այս հարևանների մեջ, որպեսզի Աստծո խոսքը տարածեմ, որպեսզի աղոթեմ ամեն մեկի համար, որովհետև ես ուզում եմ, որ այս լույսը, որ ես ունեմ, տարածվի ամեն մեկին լուսավորելու համար։ Հալելույա, դուք լուր եք։ Ես ավելի ոգևորված եմ կարծում, քան դուք արձագանքում եք։ Եվ սրանում հաստատ համոզված եմ եւ գիտեմ, եւ որ կապրեմ ու կմնամ ձեր բոլորի հետ, որ դուք զարգանաք եւ ուրախ լինեք հավատքով։ Նայեք, ես կմնամ, կապրեմ, թեև ես ուզում եմ գնամ, ինչի, որ դուք զարգանաք, որ դուք աճեք, որ դուք պտղաբերեք, ես ուզում եմ, դուք ես տեսնես ոչ թե որ դուքի մեջ, այլ դուք ես տեսնես Պողոս առաքյալի դիրքում։ Գիտեք, ժամանակ կա սիրելիներ, երբ որ մեզ տեսնում են կույր Բարտիմեոսի դիրքում, Հիսուս Դավթի որդի ողորմիր ինձ, կաղի դիրքում, ես կաղ էի, դու ինձ բժշկեցիր, բայց երբ որ դու հասունանում ես հոգևոր աշխարհում, դու քեզ սկսում ես տեսնել բժշկողի դիրքում։ Դու ասում ես Տեր Հիսուս, այսօր դու երկրի վրա չես, բայց ես քո ձեռքերն ու ոտքերն եմ, օգտագործիր ինձ այն կույրին բժշկելու համար։ Օգտագործիր ինձ կաղին կանգնեցնելու համար։ Ես ուզում եմ դու այսօր քեզ տեսնես այդ դիրքում, Տեր այսօր երկրի վրա չի երկնքում է, բայց ինքը քեզ ունի ստեղ, ու ինքը քեզ ունի երկրի վրա որպես օրհնություն քո շրջապատի համար։ Ու այսօր Աստված կարիք ունի, դուք ասես ոնց Աստված կարիք ունի, այո Աստված կարիք ունի, որ դու քո կյանքը տաս իրան օգտագործելու համար։ Աստված կարիք ունի քո լույսով լուսավորելու քո շրջապատը, ուղղակի դու քեզ պիտի տեսնես այդ աշկերով։ Երբ որ ես օրհնություն եմ, ես կենտրոնացած չեմ իմ կարիերայի վրա։ Ես կենտրոնացած եմ, որտեղ որ կամ, այդտեղ Աստծուն ներկայացնեմ, կարիերան ավտոմատ աճելու է։ Երբ որ ես օրհնություն եմ, ես կենտրոնացած չեմ, որպեսզի ես երևամ, ես կենտրոնացած եմ, որպեսզի նա երևա։ Հովանես Մկրտիչ ասում է, հիմա ժամանակն է, որ ես ցածրանամ, որպեսզի նա բարձրանա։ Երբ որ դու հասկանում ես, որ ցանկացած տեղ, որտեղ դու կաս, քո բարեկամների մեջ, քո հարազատների, քո աշխատանքի վայրում, Աստված ուզում է քեզ օգտագործի, դու դառնում ես օրհնություն այդ մարդկանց համար։ Սիրելիներ,
Աստված մեզ հետաքրքիր ճանապարհով ատարեց 3 տարվա մեջ ու 3 տարվա եկեղեցու փոքր մանուկ եկեղեցու համար մենք բավականին հասունացել ենք, բավականին պարգևաշատ ենք, բավականին առողջ ենք, բավականին լավ փառաբանություն ու խոսք ունենք, բայց սա նրա համար չի, որ մենք իրար ծափահարենք ու ուրախ լինենք, սա նրա համար է, որ մենք մեր հայացքը ներսից պտտենք դեպի դուրս, որտև իրանք իմ ու քո կարիքը ունեն, իրանք այնտեղ է, որ մարդը Հիսուսին չի ճանաչում, այնտեղ քո պարգևի կարիք ունեն, գիտես Հովիվ ջան, իմ պարգևը չեմ կարողանում օգտագործեմ եկեղեցում, իսկ ով ասե, որ քո պարգևը միայն եկեղեցու համար է, իսկ որտեղ է գրած, որ մեր պարգևները միայն եկեղեցու ներսում գործածելու համար են, սիրելիներս, Աստված մեզ տվել է պարգևներ, որպեսզի մենք գործածենք ցանկացած տեղ այդ պարգևները, բժշկության պարգևը ցանկացած տեղի համար է, Սուրբ Հոգու պարգևները, դրանք իրանք քո հետ են քայլում, Ամեն, մենք չենք ասում, ինչ որ մեկը հիվանդ է, տրանսպորտի մեջ մենք չենք ասում, չէ, գիտես, ես չեմ կարող քո համար աղոթեմ գգազ եկեղեցի, ունդեղ մեռնում է մարդը։ Չէ, Հիսուսը տենց չէր անում, չէ, Հիսուս չէր ասում, եկեք տաճար ձեր համար աղոթեմ։ Ինչ է փոխվել։ Ինչն է պատճառը, որ մենք կենտրոնացել ենք եկեղեցու ներսի վրա։ Ես ուզում եմ մենք անկեղծ լինենք, ուզում եմ հիմա խոսանք, չեմ ուզում քարոզենք, ուզում եմ մտածենք, չեմ ուզում հիմա քարոզում, եկեք մտածենք, մեր մտածմունքի, մեր մտածելակերպի, մեր միջոցառումների, մեր մտքի կենտրոնը Կիրակնորյանը եկեղեցու ներսն է, ու մենք դրսի մասին քիչ ենք մտածում, սիրելիներ, մենք կենտրոնացել ենք ներսի վրա, բայց դրսի մասին քիչ ենք մտածում, Այսօր ես ուզում եմ, որ դու լսես, որ Աստված քեզ հանում է դուրս, Այսօր ես ուզում եմ, այդ գնացեք ու ավետարանը քարոզեքը դու լսես, Այսօր ես ուզում եմ դու տեսնես քեզ, որ Աստված քեզ միայն չի ճանաչում ստեղ, Աստված չի ուզում քեզ միայն օգտագործի ստեղ, այս պատերից դուրս դու ոչ մի բան չես անում, մենք չունենք երկու կյանք, Մենք չունենք մեր առօրյա կյանք ու եկեղեցական կյանք, չկա տենց հասկացողություն, չկա կիրակնորյա կյանք ու առօրյա կյանք, ընդեղ ես հավատացյալ չեմ, ես գնում եմ գործի ու ոչ ոք չգիտի ես ով եմ, ես այսօր քեզ Աստծուց խոսք եմ բերել, դու օրհնություն ես ցանկացած վայրում, տես քեզ այդպիսին, Տես, որ այդ օրհնությունը քեզանից ուսում, տես, որ դու քայլող ավետարան ես, տես, որ քո պարգևը աշխատում է, ու երբ որ կարողանաս տեսնես, որ քո պարգևը ոչ միայն եկեղեցու ներսում է աշխատում, այլ եկեղեցու դրսում է աշխատում, այդ պարգևը կհոսի քեզանից։ Ամեն, ու վերջի տեղ, որ կարդում եմ, մի բան ասեմ, նոր վերջի տեղը կարդամ։ Կարելի է Գեղամ ջան քեզ, ինչ որ մեկը, դու ռուսերեն գիտես ախպերս, ով ռուսերեն գիտի, թարգմանը կվալոցյան, արի, Տեր Հիսուսը մի հատ բան ասում, որ կա մի բան, որ ասուն կոնկուրենտ է, ու ասում չեք կարա ծառայեք ասուն ու մամոնային, կամ մեկին կսիրեք, մեկին կարհամարեք, կամ մեկին կպատվեք, կմեծարեք, մեկին կարհամարեք, կամ մեկին կսիրեք, մեկին կատեք։ Երբ որ ես մամոնան այդ մենակ փողը չի, մամոնան այդ արծաթասիրությունը չի միայն, մամոնան սա և արծաթասիրությունն է, և փողն է, և փողի ձգտումն է, և կարիերան է, Երբ որ դու կենտրոնացած ես քո կարիերայի վրա ավելին, քան արքայության մեջ դու ով ես։ Մամոնան սա աշխարհում ճանաչում ունենալն է, երբ որ դու կենտրոնացած ես աշխարհը, որ քեզ ճանաչի ավելին, քան թե դու ով ես արքայության մեջ։ Տեր Հիսուսը ասում է, դուք փնտրեք արքայությունն ու արդարությունը,
ու այն ամենը կտրվի ձեզ, մամոնան ասում է, չէ, դու կպի նրա վրա, դու աճի, դու կենտրոնացի, փողը ամեն ինչը լավ է, սիրելիներս, փողը լավ է, կարիերան լավ է, բայց որ սա դառնում է նպատակ, սա քեզ գցում է իրական նպատակից, երբ որ դու քո կյանքի նպատակ դնում ես կարիերան, ֆինանս աշխատելը, ճանաչում ունենալը, միգուցե դու դրան հասնես, բայց երբ որ դա նպատակ է, դու քո կյանքի առաքելությունը դնելու ես երկրորդ տեղում, դու Աստծո հետ փոխհարաբերությունը դնելու ես երկրորդ տեղում, դրա համար է մամոնան Աստծուն կոնկուրենտ, ես ուզում եմ դուք որտեղ որ կաք, ձեզ տեսնեք ձեր առաքելության մեջ, Աստված ամեն մեկիդ համար ունի կյանքի առաքելություն, ու հիմա որտեղ որ դու կաս, դու քեզ տես այդ առաքելությունը անելուց, ուսուցիչ ես, սովորացրա Աստծո խոսքը, մարգարես, երազները մեկնի, աղոթի մարդկանց համար զգա, փոխանցի, գիտության խոսք, իմաստության խոսք, առաքյալ ես, նորը արա, նորը ստեղծի, մարդկանց հավաքի, խմբակ ստեղծի, ավետարանի չես, քարոզի Աստծո խոսքը, մի սպասի, որ գան մարդիկ ստեղ նոր, ընդեղ, ավետարանի չի, ընդեղ է քարոզում, ընդեղ քարոզի, ընդեղի մարդիկ հոգարում են եկեղեցում, սաղ փրկված են, չես սովորեցրու Աստծո խոսքը, հովիվ ես հոգտար, Երբ որ մենք կենտրոնանում ենք մամոնայի վրա, մենք մոռանում ենք մենք ով ենք։ Ու դու մտածում ես դու հայտնվել ես քո աշխատանքի վայրում, որ շատ փող աշխատես, որ այնտեղ կարիերայով աճես, կարևորը քո կարիերան, վաղը դառնաս դիրեկտոր։ Լուրջ։ Դու կդառնաս, բայց դու այնտեղ դրա համար չես։ Դու այնտեղ ես, որ Աստծուն ներկայացնես այնտեղ։ Երբ որ դու ներկայացնում ես Հիսուսին իր լույսը, դու շուտ գնում ես, ուժ գործից տուն ես գնում, դու լավ քո գործը անում ես, որտեվ դու իրան ես ներկայացնում։ Հասկանում եք տարբերությունը, դու օրհնություն ես, թե դու մամոնայի հետևից ես գնում։ Ու Պողոս առաքյալը ասում է, միայն թե զանազան պարգևներ ունենք, բայց ըստ շնորհի 12:6-ն Հռոմեացիների, որ մեզ տրված է, եթե մեկը մարգարեության շնորհ ունի, թող հավատքի չափով գործածի, եթե մեկը ծառայության, թող ծառայության մեջ լինի, վերակացուն ասա, եթե մեկը սովորեցնող է, թող սովորացնի, եթե մեկը հորդորող է կամ մխիթարող է, թող հորդորի, բաշխողը զվարթության բաշխի, ես տվողն է, բիզնեսմենն է, վերակացուն կարգված լավ վերակացություն անի, ջանասիրությամբ, ողորմի, ուրախությամբ ողորմի։ Ու մենք, երբ որ էսի կարդում ենք, մենք մտածում ենք խոսքը եկեղեցու մասին։ Ոչ միայն։ Քո պարգևները, այստեղ եկեղեցու մասին չկա։ Հռոմեացիների 12-րդ գլուխը եկեղեցական կյանքի մասին չի, քրիստոնեական կյանքի մասին։ Երբ որ Պողոս առաքյալը ասում է մարգարեացողը մարգարեանա, ուսուցանողը ուսուցանի, բաշխողը բաշխի, հորդորողը հորդորի, այդ հովիվն է, մխիթարողը մխիթարի, վերակացուն վերակացություն անի, սա միայն եկեղեցու մասին չի սիրելիս, սա նրա մասին է, որտեղ էլ որ դու լինես, արա այն, թե դու ով ես, արա այն ինչ որ Աստված քեզանից սպասում է, որտեղ էլ որ լինես քո պարգևը աշխատացրու, որտեղ էլ որ լինես ավետարանը քարոզի, որտեղ էլ որ լինես հոգտար մարդկանց, կապ չունի այդ հովիվը որտեղ է հովիվ, եթե ինքը մատուցող է աշխատում, ինքը իր կողքի մատուցողներին հոգ է տանում, եթե ավետարանի չաշխատում է անվան լվացող, այդ ռեստորանում բոլորը գիտեն Հիսուսի մասին։ Չունի դու որտեղ ես, Աստված ուզում է դու այնտեղ լինես օրհնություն քո պարգևով, քո
տեսակով ու ցուցադրես Հիսուսին։ Ամեն։ Հալելույա։ Եկեք կանգնենք ոտքի ու իրար հետ աղոթ քանենք։ Գիտես, սա քո համար կլինի հերթական քարոզ, եթե դու լսես, որոշում չկայացնես ու գնաս տուն, բայց սա կլինի քո համար քո կյանքը փոխող քարոզ, եթե դու որոշես, որտեղ էլ լինես օրհնություն քո շրջապատի համար, որտեղ էլ լինես, ես մի անգամ ասել եմ, հիմա էլ եմ ուզում ասեմ, եկեղեցի, ես ձեզ արձակում եմ, օրհնում եմ, լինելու հովիվներ, առաքյալներ, մարգարեներ, ավետարանիչներ, ձեր աշխատանքի վայրում, ձեր բարեկամների մեջ, դու քո աշխատանքի վայրում հովիվ ես, գնա հոգ տար այդ մարդկանց, դու ընդեղի ավետարանիչն ես, գնա ավետարան քարոզի, դու քո բարեկամների մեջ հովիվ ես, պարտադիր չի այդ պագորները ուսիդ լինի, դու էդ ես, գնա ծառայի մարդիկ սպասում են քեզ, քո բարեկամները քեզ սպասում են, քո աշխատանքի վայրում քեզ սպասում են, քո ընկերները քեզ սպասում են, այն որ վաղը կարող է մի վնաս անի, չգիտեմ, մի բան անի ու եսին որտեղ փտի, այսօր քեզ է սպասում, որ դու իրան ավետարան տանես։ Այսօր աշխարհը քո կարիքը ունի, մի ծածկվի, եղի օրհնություն քո շրջապատի համար։ Ժորդ, այս ուղերձը եկեղեցու ներսի համար չի, այս ուղերձը եկեղեցու դրսի համար, այո, ներսի համար մի քիչ, բայց դրսի համար, որպեսզի գնաք ու գործեք, որպեսզի գնաք ու ծառայեք ձեր կողքի մարդկանց, հիվանդներին բժշկեք։ Քո կողքի մարդիկ իմ կարիքը չունեն, քո կողքի մարդիկ քո կարիքը ունեն, ու քո կողքի մարդիկ Հիսուսի կարիքը ունեն, ու աշխարհը Հիսուսին չի ճանաչում, աշխարհը քեզ է ճանաչում, դու կներկա, ինչ Հիսուս ներկայացնես, այդպիսի Հիսուս աշխարհը կճանաչի։ Տեր Հիսուս, մենք քո առաջ ենք քո եկեղեցով Տեր, քո ժողովրդով մենք քո առաջ ենք։ Տեր, աղոթում եմ, որ ամեն մեկին սարքես լույսի մարգա։ Աղոթում եմ, որ ինչպես ամեն մեկը քո լույսը կրում է իր աներսում ու քո օրհնությունը Տեր, որպեսզի քո տունը, քո եկեղեցին էլ բեթել ամեն մեկ, ամեն անդամ Տեր, ով ստեղ ամեն մեկ ով մեզ լսում է on-line Տեր, լինի օրհնություն իր շրջապատի համար, ինչպես Պողոսն էր օրհնություն Տեր։ Աղոթում եմ Տեր, որպեսզի մենք կարողանանք մեզ տեսնել, որ մեր պարգևները աշխատում են աշխարհում Տեր։ Աղոթում եմ, որ մեր շրջապատի մեջ ցույց տանք քեզ Տեր։ Խնդրում եմ Տեր, որ այդ լույսը, որ մեր մեջ է, այնպես լուսավորես, այնպես բոցավառես Տեր, որ մեր շրջապատը քեզ տեսնի մեր լույսի միջոցով Տեր Հիսուս։ Աղոթում եմ, որ ցույց տաս, թե ինչքան աշխարհը մեր կարիքը ունի Տեր, թե ինչքան մեր կողքի մարդիկ մեր կարիքը ունեն Տեր, ու ինչքան մենք կարանք լինենք օրհնություն շատերի համար։ Գիտեք, մենք մի հատ բան ունենք ավետարանական եկեղեցիներով։ Ես չգիտեմ, էդի ճիշտ է, թե էդի հենց աղանդ է, միգուցե ճիշտ է, միգուցե հենց էդի աղանդ է։ Երբ որ դու նայում ես, որ քո կողքում ինչ-որ մեկը մահանում է, ինչ-որ մեկը հիվանդ է, ինչ-որ մի ընտանիք քանդվում է, դու ասում ես արի քեզ տանեմ եկեղեցի։ Ինձ թվում է այդ աղանդը։ Առաջի բանը, որ դու պիտի անես, դու պիտի իրան օգնես։
դու ունես այդ զորությունը, որ իրան օգնես, հետո նոր բերես եկեղեցի։ Հասկանում եք ինձ։ Ես ուզում եմ դուք ինձ հասկանաք, լսեք։ Լավ է, որ դու մարդ ես բերում եկեղեցի։ Լավ չի, որ դու առաջի օգնություն ցույց չես տալի։ Եկեղեցին դա հիվանդանոց է, որտեղ երբ որ մեկ ընկնում է ու երակները փրտված, մինչև դու հասցնես հիվանդանոց կմեռնի, դու պիտի առաջի օգնություն ցույց տաս իրան։ Իմ ասածը էս է, ուզում եմ ինձ լսես, նախ օգնի այդ մարդուն, որ ինքը ապրի չմեռնի, հետո բեր եկեղեցի։ Չորեքշաբթի տեսնում ես մարդը մահամերձ, ասում ես կիրակի արի եկեղեցի։ Կարող է ուրբաթ մեռնում է այդ մարդը։ Օգնեք, ձեր կողքի մարդիկ ձեր կարիքը ունեն ու Հիսուսի։ Մի հատ բան ասեմ, չգայթակղվեք։ Եթե չհասկանաք, փորձեք մարսել։ Ձեր կողքի մարդիկ ձեր ու Հիսուսի կարիքը ավելին ունեն, քան եկեղեցու կարիքը։ Նախ ունեն Հիսուսի կարիքը, հետո ձեր կարիքը, հետո նոր եկեղեցու կարիքը։ Սենց բան միգուցե ոչ մի հովիվ ձեզ չասի, բայց ես ճիշտ եմ ասում։ Իրանց օգնեք, ծառայեք իրանց, ռեաբիլիտացիա արեք իրանց, թող ապրեն, որ կարանան գան եկեղեցի։ Իսկ մենք ինչ ենք անում։ Մենք աղանդապետի մտածելակերպ ունենք։ Մենք եկեղեցական մտածելակերպ ունենք։ Մենք կենտրոնացած ենք այս ներսի վրա, բայց Աստված այսօր քեզ քո աչքերը դուրս է ուղղում։ Հալելույա։ Դու կասես մեկը լինի ինձ օգնի։ Չէ։ Երբ որ դու օգնում ես քո կողքինին, քո տկար վիճակում, Տերն էլ քեզ է օգնում։ Քանիսդ գիտեք այդ, քո տկար վիճակում դու կողքինիդ օգնում ես, մեկ էլ տեսնում ես ոնց ես բժշկվում։ Ամեն, ամեն։ Ուտեմ բան չդժես։ Հալելույա, ինքը համբերում է, սպասում է։ Եկեք իրար հետ աղոթենք, իրար ձեռք բռնենք եկեղեցի, եկեք իրար հետ աղոթենք։ Հալելույա, հալելույա Հիսուս, հալելույա, հալելույա Տեր, հալելույա Հիսուս։ Օ, հալելույա իմ արքա, հալելույա Տեր, հալելույա Տեր, այն ինչ որ դրել ես իմ սրտում Տեր, աղոթում եմ, որպեսզի արձակես ամեն մեկի սրտի մեջ Տեր, թող սա չմնա իմ քույրերի ու եղբայրների մտքի մեջ Տեր, թող սա արձակվի ամեն մեկի սրտի մեջ Տեր իմ արքա, ամեն մեկը քո օրհնությունն է, եկեք հրճակենք, ասա իմ հետ, ասա, ես Աստծո օրհնությունն եմ, ես Աստծո օրհնությունն եմ, իմ շրջապատի համար, իմ պարգևը աշխատում է իմ շրջապատի համար, իմ պարգևը այն լույսն է, որը լուսավորում է իմ շրջապատին, ես օրհնություն եմ մարդկանց համար, ես օրհնություն եմ եկեղեցու համար, ես լույս եմ մարդկանց համար, ես լույս եմ եկեղեցու համար, Հիսուսի անունով, ամեն, դե օրհնություն ու լույս, այդ տենց օրհնությամբ ու լույսով, եկեք փառաբանենք մեր Աստծուն։
ոչ թե վերացական Տեր ցանկությամբ, այլ կոնկրետ գործողությունների դրդի Տեր։ Սիրելի եկեղեցի, երբ որ մենք վերացական ենք հասկանում ինչ-որ բան, սա մեզ կոնկրետ գործողությունների չի դրդում։ Ես ուզում եմ ամեն մեկդ մի հոգու, երկու հոգու, մի հոգու ձեր աշխատանքի վայրից, մի հոգու ձեր բարեկամներից, ձեր շրջապատից, մի հոգու, ամեն տեղից մի հոգու, առայժմ մի հոգու, վերցնեք ու մտածեք, ես իրա համար օրհնություն եմ։ Գնանք ծառայեք այդ մարդուն, դուք ասես ինքը վատ մարդ է, հա վատ է, գնա ծառայի, որ դառնա լավը, բա Հիսուս ինչ ունի, ով է ասե, որ ինքը պիտի առանց Հիսուս լավը լինի, տվեք Հիսուսին, տվեք ձեր ներսի լույսը, մի նայեք ձեր խնդիրներին, սատանան ձեզ խաբելու ասի, կենտրոնացի քո խնդիրների վրա, իսկի քո խնդիրները չես կարող լուծես, մի արեք դից, ուղղակի ներդրվեք, ու կտեսնեք ոնց են բոլորը փոխվում, կտեսնեք ոնց են մարդիկ ուզում են Հիսուսին, որ դու ունես, մի եղեք անգործ, երբ որ մենք կանգնենք Տիրոջ առաջ, ես չեմ ուզում մենք ամաչենք, Տեր դե ես ամեն կիրակի գնացել եմ եկեղեցի, որտեղ ես այդ կարդացել, որտեղ, և Տերը հարցրեց, Սաշիկ ամեն կիրակի գնացել ես եկեղեցի, այո Տեր, արի մտի իմ արքայություն, ոչ, են սովածին կերակրել ես, են հիվանդին այցելել ես, են մեկին հագցրել ես, հա, իրանց արել ես ինձ ես արել, ձեր կողքը լիքը սովածներ կան, լիքը մերկեր, լիքը մարդիկ, որ ավետարանը չեն լսել, այսօրվա իմ ուղերձը դեպի դուրսը գնա եղի օրհնություն այդ մարդկանց համար, ու կգա ժամանակ իրա հետ ստեղ նստած կլնես, ինքն էլ են մեկի հետ, ես չեմ ուզում, որ մենք խաբնվենք այս տեղականի վրա, սա քապցր է, սա փառավոր է, սա Աստծուց է ծնված, էլ բեթել Աստծու ընտանիքն է, բայց այն պիտի աճի, քո շրջապատի մարդիկ պիտի փոխվեն, դրա համար մեկ-մեկ այց կնդուս գցի, երբ որ քայլն ես, կտեսնես ինչքան են սպասել են Հիսուսին, որ դու ունես, իրանք իրա կարիք ունեն, հալելույա,